Ֆլայ կազմակերպությունը արդեն մի քանի տարի բազմաթիվ անգամ աջակցել է կենտրոնին։ Փյունիկ կենտրոնը կանգնել էր շատ լուրջ խնդրի առաջ։ Տեխնիկական խնդիրների պատճառով չէր օգտագործվում այն ավտոբուսը, որով տեղափոխվում էին հաշմանդամություն ունեցող երեխաները։ Մենք կենտրոնում ունենք մաճերի ավտոբուս, որը 9 տարի առաջ ստացել ենք Ֆրանսիայի Շենսամոն քաղաքի քաղաքապետից, որը ամենակարևոր մեքենան է մեր կենտրոնի, որ կարողանում է տեղափոխել հաշմանդամություն ունեցող երեխաներին, առավելևս սայլակից օգտվող, և մենք դրանով կարողանում ենք ինտեգրացնել սայլակից օգտվող երեխաներին, և անցյալ տարի ծմերը մեր ավտոբուսը կանգնեց և գեներատորը փչացավ, և դա մեծ ֆինանսների հետ էր կախված, իսկ մեր կազմակերպությունը չունի ոչ մի ֆինանսական աղբյուր, որպեսզի կարողանա նորոգել ավտոբուսը, որը մեր կենտրոնի համար Ֆլայ կազմակերպության աջակցությամբ ավտոբուսը վերանորոգվեց, այն կշարունակի շահագործվել։ Եվ առանց առարգելու Ֆլայը նորից կանգնեց մեր կողքին, մեր երեխաների կողքին, ուրախացրեց մեզ, պատվիրեց այդ մասը, որը շատ դժվարությամբ էր ճարվում, և այսօր մենք կարողացանք կազմակերպել ավտոբուսի նորոգումը, և այս շաբաթվա մեջ մեր երեխաների ուրախությունը նորից կրկին կլինի ժպիտները, որ կարողանան լիարժեք մասնակցել մեր բոլոր համակարգչային դասընթացներին, տարբեր խմբակներին, որոնք իրենք հաճախում են, և մարզերից մենք կարողանանք այն երեխաներին բերել, ովքեր ընդհանրապես դուրս չեն գալիս տներից և ոչ մի կազմակերպության չեն մասնակցում։ Էմին Աչեմյան և Մարիա Նահապետյան Lyons Partners Insurance Again ընկերության կողմից նաև դիզվառելիքի խնդիրը լուծվեց։ Մեկ տարի հաշմանդամություն ունեցող երեխաների տեղափոխության խնդիրը կհարթվի։ Շնորհակալ եմ նաև Insurance կազմակերպությանը, Մարիային և Էմինին, որ հոգացին մեր ամբողջ տարվա ճանապարհածախսը երեխաների ավտոբուսի, որ երեխաները կարողանան լիարժեք մասնակցել մեր կազմակերպող միջոցառումներին, և մարզերից լիարժեք հաշմանդամություն ունեցող երեխաները կմիանան մեր երեխաներին, և իրենց մասնակցությունը կլինի ավելի մատչելի, ավելի լավ։ Շնորհակալություն Մարիային և Էմինին։ Գյումրիում գտնվող Փյունիկ հաշմանդամների կենտրոն հաճախում են 120 երեխա, նրանցից 60-ը բազմակի հաշմանդամություն ունեն, մնացյալը սոցիալապես անապահով ընտանիքներից են։ Փյունիկ կենտրոնում նրանք սեր, կրթություն ու դաստիարակություն են ստանում։